Ուսումնական երկու շաբթին փոքր մհեր կրթահամալիրում սկսվեց բողոքի ակցիայով։ Նպատակը նորանշանակ տնորենի հրաժարականն է։ Կրթահամալիրի սաների պնդմամբ տնորենն անհարգալից վերաբերմունք է ցուցաբերել իրենց եւ սպայական անձնակազմի նկատմամբ։ Վիրավորական արտահայտություններ եւ սպառնալիքներ հնչեցնելով ուսումնական գործընթացը վերականգնվեց առաջին իսկ օրը։ Իրավիճակն ուսումնասիրելու համար կրթության եւ գիտության նախարարի հանձնայությամբ ստեղծվեց աշխատանքային խումբ։ Խմբի ներկայացուցիչներն արդեն 4 օր է գիշերում են կրթահամալիրում։ Իրավիճակը այս օրերի ընթացքում հանդարտ է, միանշանակ երեխաները հաճախում են դասերին, դասապրոցեսը եւ արտաուսումնական պարապմունքներն ընդանում են իրենց բնականոն հունով։ Չնայած հայկազունները վերադարձել են իրենց ուսումնական առօրյային, սակայն իրենց պահանջը չի փոխվել։ Սպասում են խնդրի հանգուցալուծմանը։ Ինչ որ ժամանակ տվել եք ներկայացուցիչներին խնդրի։ Այո, ժամանակը տվել եք միջև։ Իսկ այսօր մենք պետք է ներկայացնենք կրթություն նախարարությունից։ Պատրաստ ենք նույնիսկ բոլորով հեռանալ կրթահամալիրից, եթե ինքը չհեռանա։ Չեմ անում, ավելի լավ է 72 երեխա, քան մի տնորեն, ես այդպես եմ էլ մտածում։ Նախարարությունը այնպես կանի, որ ամեն ինչ լավ կլինի։ Սպայական անձնակազմն ու աշխատակիցները նոր տնորենից բողոքներ չունեն։ Վստահեցնում են, իրենց ներկայությամբ տնորենը ոչ մեկին չի վիրավորել։ Քաների հետ լինելով դեզ բան չի տեսա։ Քաները դժգոհում էին ոչ մեկին իրենց համար, իրենց անձից, այլ այս սպայական։ Այո, սպայական անձնակազմի վերաբերյալ ենք մենք լսել, որ դժգոհում են երեխաները, բայց մեր ներկայությամբ տենց արտահայտություններ չի եղել տնորենի կողմից։ Կրթահամալիրի տնորենն արդեն 2 օր է իր աշխատավայրում չի լինում։ Ասում է զբաղված է խնդրի կարգավորմամբ։ Վստահեցնում է սաներին չի վիրավորել, նման արտահայտություններն էլ խորթ են իր համար։ Հավատացնում եմ ձեզ, ոչ մի անհիմն բան չի կիրառվել, ըստ կանոնադրության բոլորը կատարվել է։ Նախկինում էլ է դա եղել, որ ասենք նախկինում չեղի իրենց համար նորություններ, ոչ։ Ես արդեն վերցանում եմ բոլոր նախկինում հրամանները եւ նայում տեսնում եմ, որ ասենք նորություններ չի եղել։ Թե ինչ հանգուցալուծում կստանա խնդիրը, տնորենը չգիտի։ Հավատացնում է, բազմիցս փորձել է զրուցել սաների հետ, սակայն ապարդյուն։ Հուսով է խնդրին արդարացի լուծում կտրվի դեկտեմբերի 2-ին կառավարման խորհրդի արտահերթ նիստի ժամանակ։ Կրթության և գիտության նախարարի խոսքով էլ հիմնախնդիրը երկար տարիների պատմություն ունի, այն առավել խորքային է, քան թվում է։ Անպայման կխոսենք խորհրդի հետ, անդամների հետ, եթե կարիք լինի, կգնանք նաև կազմակերպական որոշակի լուծումների։ Այսօր նախարարության ներկայացուցիչներն ընտեղ են, գիշերում են, պիտի նայենք իրավական տեսակետով։ Թեև կրթահամալիրում ուսումնական գործընթացն ընթանում է իր բնական հունով, սակայն խնդիրը դեռևս լուծում չի ստացել։ Խոստանում են, խնդրի հետաքննությունը շուտով կավարտվի, արդյունքների մասին էլ տեղյակ կպային։ Անահիտ Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։